Ազգային ժողովի նախկին պատգամավոր Մանվել Գրիգորյանը կմնա կալանքի տակ։ Դատարանն այսօր ամբողջությամբ մերժեց Մանվել Գրիգորյանի պաշտպան Լևոն Բաղդասարյանի միջնորդությունը։ Դատավարության մասնակիցների պարզաբանում կամ հիշեցնում եմ, որ եթե կալանքի տակ գտնվող Ամբաստանյանը տեղափոխվել է դատարան, դա արդեն իսկ կայուն միջատի մասնակցել բարմիտին, ուրիշ բան, որ այդ խնդիրները առողջական առաջանան իսկ ընթացքում։ Գրիգորյանի պաշտպան Լևոն Բաղդասարյանն այսօր միջնորդել էր վերացնել իր պաշտպանյալի խափանման միջոց կալանավորումը։ Իսկ եթե դատարանը վճռի, որ կալանքի հիմքեր կան, ապա կիրառել այլընտրանքային խափանման միջոց գրավ, մինչև 10 միլիոն դրամի չափով։ Փաստաբանը թվարկեց Գրիգորյանի բազմաթիվ հիվանդությունները, ասաց, որ անձին կալանքի տակ պահելը խոշտանգում է և որ մեկ տարվա ընթացքում Գրիգորյանի առողջական վիճակը վատթարացել է։ Խոսելով դատարանի որոշման մասին, փաստաբան Լևոն Բաղդասարյանն ասաց, Մանվել Գրիգորյանի նկատմամբ խոշտանգում է կիրառվում։ Արդեն բարձրաձայնում է պաշտպանական կողմը, հաշվի առնելով այդ կապված, գիտեք, եթե նախկինում դրսի բժիշկներն էին բարձրաձայնում, որ անձի հետ կապված խնդիր կա, հիվանդության վատարացում է գնում, կյանքի վտանգ է սպառնում, բայց տեղացի բժշկական կենտրոնները արձանագրում են, որ քաղաքացիական հիվանդանություն հնարավոր է կոմպենսացնել անձի այդ հիվանդությունները, այժմ վերջիններս բարձրաձայնում են հիվանդության վատարացման հետ կապված։ Դա նշանակում է, որ նման պայմաններում անձին պահել կալանքի տակ ուղղակի դասական խոշտանգում է, միանշանակ դա կբարձրաձայնվի և կուղարկվի մարդիրանքի եվրոպական դատան։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանում այսօր շարունակվում էր ազգային ժողովի նախկին պատգամավոր Մանվել Գրիգորյանի և նրա կնոջ Նազիկ Ամիրյանի գործով դատական նիստը։ Ինչպես նախորդ նիստին, այսօր ևս Գրիգորյանին դատարան բերեցին շտապօգնության մեքենայով, դահլիճ բերվեց անվասայլակով։ Դատարանում էին բժիշկներ, որոնք էլ պարբերաբար անհրաժեշտ բուժօգնություն էին ցուցաբերում։ Այսօր նաև Մանվել Գրիգորյանի նկատմամբ նշանակվեց միջգերատեսչական հանձնաժողովային դատաբժշկական փորձաքննություն։ Դատավոր մնացական Մարտիրոսյանը բավարարեց մեղադրող դատախազներ Վահե Դոլմազյանի և Հայկ Պետրոսյանի միջնորդությունը։ Դեռ հունիսի 18-ի նիստին մեղադրող դատախազները միջնորդություն էին ներկայացրել Մանվել Գրիգորյանին երկրորդ անգամ միջգերատեսչական հանձնաժողովային դատաբժշկական փորձաքննության ենթարկելու համար։ Մեղադրող դատախազ Վահե Դոլմազյանը նշել էր, փորձաքննությունը բխում է նաև Գրիգորյանի շահերից։ Փորձաքննության կատարումը դատարանը հանձնարարեց առողջապահության նախարարության համապատասխան մարմնին։ Փորձագիտական հանձնաժողովին առաջադրվել են մի շարք հարցեր։ Ինչ հիվանդությունները դատարանում Մանվել Գրիգորյանը։ Այդ հիվանդությունները կամ դրանցից որևէ մեկը տեսակով ծանրության աշխարհով համապատասխանում է արդեն Հայաստանի Հանրապետության կառավարության 2006 թվականի մայիսի 26-ի թիվ 825-ից մը որոշման երկրորդ համոզվածով նախատեսված պատիժը կրելու խոչընդոտող ծանր հիվանդությունների ըստ հիվանդությունների և առողջության հետ կապված 10-րդ վերանայված վիճակագրական դասակարգիչների հիվանդության ծառայության աշխարհով որոշով ախտանիշներով և ֆունկցիոնալ խանգարումներով ցանկում ներառված որևէ հիվանդությանը թե ոչ։ Հաշվի առնելով Մանվել Գրիգորյանի մոտ առկա հիվանդությունները, դրանց պատշաճ ծխողությունը հնարավոր է իրականացնել քերակատողական հիմնարկում պահպանելու ընթացքում թե ոչ։ 62-ամյա Գրիգորյանը մեղադրվում է ապօրինի կերպով զենքզինամթերք պահելու, ավելի քան 101 միլիոն դրամի գույք հյուրացնելու, ավելի քան 1 միլիարդ դրամի հարկերի վճարումից խուսափելու, պետական միջոցներից ավելի քան 1 միլիարդ դրամ վատնելու և շորթմամբ 37 միլիոն դրամ արժողությամբ գույքի հափշտակությունը կազմակերպելու մեջ։ Նազիկ Ամիրյանը մեղադրվում է ամուսնու, որդու Արման Գրիգորյանի և քննությամբ չպարզված այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ ապօրինի կերպով ինչպես պատկանող 3 տներում ռազմամթերք, պայթուցիկ նյութեր պահելու, ինչպես նաև տարբեր տեսակի հափշտակություններ կատարելու մեջ։ Այսօրվա դատական նիստը հետաձգվեց Մանվել Գրիգորյանի առողջական վիճակի վատթարացման պատճառով, նրան տեղափոխեցին հիվանդանոց։